Իրավական շաբաթ։ Կստեղծվի նոր սնանկության գործերով դատարան և Երևանում մեկ ընդհանուր իրավասության դատարան կլինի։ Նոր փոփոխություններ են սպասվում փաստաբանների նկատմամբ կիրառվող սանկցիաների հետ կապված։ 2019 թվականի հունվարից կսկսի գործել սնանկության գործեր քննող նոր դատարանը։ Նոր դատարանի ստեղծումը սահմանվում է Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքի նախագծով, որը արդեն ներկայացված է հանրային քննարկման։ Ասիկ Կարապետյանն իր ռեպորտաժում անդրադարձել է նաև նոր օրինագծով Երևան քաղաքում միայն մեկ ընդհանուր իրավասության դատարան ունենալու վերաբերյալ փոփոխությանը։ Դատական նոր օրենսգրքի նախագծով նախատեսվում է ունենալ սնանկության գործերով դատարան։ Այս դատարանը բաղկացած կլինի 12 դատավորից։ Վերջինիս ստեղծումը պայմանավորված է առանձին մասնագիտացված ոլորտի, այն է սնանկության իրավարարության առանձնահատկություններով և այնտեղ ավելի խորը մասնագիտական գիտելիքների տեղայնացման անհրաժեշտությամբ։ Սնանկության դատանը քննելու է ոչ միայն սնանկության գործերը, այսինքն վարելու է ոչ միայն սնանկության գործերը ինքնին, այլև քննելու է դրանց շրջանակում սնանկության վարույթի մասնակիցների կամ նրանց մասնակցությամբ քաղաքացի իրավական վեճերը ևս։ Նպատակը ո՞րն է՝ կենտրոնացնել կամ կոնցենտրացնել նշված վեճերը մեկ վարույթի շրջանակում որպես առանձին վարույթներ, ինչը կնպաստի նախ դատական միջոցների խնայողության, ինչպես նաև դատական վարույթի տևողության կրճատմանը։ Փաստաբան Նորայ Նորիկյանն ընդհանուր առմամբ դրական է գնահատում նոր դատարանի ստեղծման գաղափարը։ Ծանր բեռնվածության բեռնաթափան առումով, այո, կարծում եմ, որ որոշակի, այսպես ասած, դրական բաղադրիչ է պարունակում իր մեջ այդ դատարանի ստեղծումը։ Դատարանների ծանրաբեռնվածությունը թեթևացնելու տեսանկյունից փաստաբանը նշում է մեկ այլ փոփոխության մասին։ Երևանում ընդհանուր իրավասություն մեկ դատարան կլինի։ Ներկայումս Երևանում գործում է տարբեր վարչական շրջանների 7 դատարան։ Այդ դատարանը ունենալու է մեկ նախագահ, դատարանի նախագահ, Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ, ինչը ենթադրվում է մնացած 10 թե 12 վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանների նախագահները իրենց աշխատակազմերի հետ միասին օպտիմալացման հունի տակ ընկնելով դուրս են մնալու։ Տիգրան Մարկոսյանը նշում է, որ ներկայումս Երևանի տարբեր դատարաններում դատավորների ծանրաբեռնվածությունը խիստ անհամաչափ է, և դրա հետևանքով միևնույն բնույթի գործը խիստ ծանրաբեռնված դատավորն ավելի երկար ժամկետներում կարող է քննել, քան պակաս ծանրաբեռնվածություն ունեցող դատավորը։ Մենք ունենք մեկ դատարան և բոլոր գործեր հավասարաչափ, արդեն Երևան քաղաքի բոլոր դատավորների շրջանակում բնույթից ելնելով կբաշխեն հավասարաչափ։ Խնդիրը նաև միջդատական վարույթի նկատմամբ վերահսկողության շրջանակում գործերի քանակը, մասնավորապես կախված այն հանգամանքից, թե միջնորդող մարմինները որ վարչական շրջանում են տեղակայված, ունեն գերծանրաբեռնում, մասնավորապես Արաբկիր վարչական, Արաբկիր և Խանաքեռ Զեյթուն վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատանի մասնավոր խոսքը և կենտրոն և Նոր Կմարաշ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատանի։ Այստեղ միայն միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության շրջանակներում գործերի քանակը 5 անգամ գերազանցում է վարչական շրջաններին։ Իսկ թվային արտահայտությամբ, որպեսզի ասենք, օրինակ 800 գործ քննվում է միջնացված այլ դատարաններում նման միջնորդությունները, իսկ Արաբկիրի դատարանում, Արաբկիր և Խանաքեռ Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում այդ թիվը անցնում է 3000։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքի նոր նախագծով խիստ սանկցիաներ են նախատեսվում փաստաբանների հանդեպ։ Եվգենիա Համբարձումյանը առադարձել է, թե նոր օրինագծով փաստաբանների նկատմամբ կիրառվող սանկցիաների վերաբերյալ որ դրույթներն են փոփոխվելու և ինչ ազդեցություն վերջիններս կարող են ունենալ փաստաբանական գործունեության վրա։ Փաստաբանի հանդեպ դատարանը կարող է սանկցիաներ կիրառել նկատողություն և դատական տուգանք մինչև 100,000 դրամի չափով։ Սա ամրագրվում է դատական նոր օրենսգրքի նախագծով։ Փաստաբանների պալատը անթույլատրելի է համարում նման սանկցիաների կիրառումը։ Նման մոտեցումը հակասում է ոչ միայն ներպետական օրենսդրության, այլ նաև միջազգային մի շարք բացատրերով երաշխավորված փաստաբանի անկախության և ազատության սկզբունքների։ Փաստաբանությունը բոլորս գիտենք, դա իրավական պետության ամենակարևոր անկյունակարերից մեկն է, դրանով փորձվում է ըստ էության փաստաբանների նկատմամբ ճնշում գործադրել, ինչը ըստ էության անընդունելի է։ Էմիլ Ամիրխանյանի խոսքով փաստաբանի նկատմամբ դատարանի ներգործության միջոցն այսօր ունի միջնորդավորված բնույթ։ Դատարանը, եթե ուրեմն գտնում է, որ փաստաբանի վարքագծով անհարգալից վերաբերմունք է օրինակ ցուցաբերում դատարանի նկատմամբ, որոշում է կայացնում դիմել փաստաբանների պալատին վերջինիս պատասխանության ենթարկելու պահանջով։ Եվ խորհուրդը, փաստաբանների պալատի խորհուրդը, միակ իրավասում մարմինն է, որը
լիազորված է գնահատելու փաստաբանի վարքագիծը։ Փաստաբան Արմեն Ֆերոյանը աբսուրդային է համարում նաև նախագծի այն դրույթը, որի համաձայն, եթե դատանից ներողություն հայցելիս փաստաբանը արհամարանք է արտահայտում կամ նսեմացնում է դատավորի հեղինակությունն այլ ձևով, ապա դատավորը կարող է կիրառել ավելի խիստ դատական սանկցիա։ Ինչ է նշանակում արտահայտման այլ ձևով նսեմացնել դատարանի հեղինակությունը։ Հա, բոլոր դեպքերում ինչպես են գնահատելու, ինչ ձևով եղավ այդ նսեմացումը կամ արտահայտման ինչ ձևով պետք է նսեմացնել առհասարակ դատարանի հեղինակությունը, սա, չգիտեմ, անընդունելու ձևակերպ։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։